Բարև ձեզ, զանգվածային լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի ժողովուրդ, միջազգային և աշխարհ քաղաքական իրավիճակը աշխարհում շարունակում է մնալ լարված և անկայուն։ Աշխարհակարգը, որ համարվում էր այդ թվում մեր տարածաշրջանի կայունության հիմնական գործոններից մեկը, ըստ էության գոյություն չունի։ Ինչպիսին կլինի նոր աշխարհակարգը, ոչ ոք չգիտի։ Նոր աշխարհակարգի ձևավորման գործընթացում Հայաստանի ազդեցություններն անորոշ են և աննյութական, իսկ աշխարհակաղակական անկայունություններից բխող սպառնալիքները տեսանելի և իրական։ Ուկրաինայի իրադարձությունների բերումով մեր տարածաշրջանում աշխարհակաղակական ազդեցությունները նվազել են, և արևելք արևմուտք մեզ համար ավանդական բանաձևերը բավարար չափով չեն գործում։ Ստեղծված իրավիճակում մեզ համար կենսական նշանակություն է ստանում տարածաշրջանային ոչ կոնֆրոնտացիոն քաղաքականության մշակումը, զարգացումը և իրագործումը, և տարածաշրջանային ապագայի ճարտարապետության մեջ Հայաստանի Հանրապետության տեղի և դերի հստակեցումը։ Հայաստանի սահմանակից այն է, Հայաստանը շրջապատող երկրներից որևէ մեկը մյուսի հետ կոնֆրոնտացիոն հարաբերություններ չունի, և նույնիսկ ամենասուր հարցերի լուծման բանաձևը համարվում է համագործակցության քաղաքականությունը, որն առավել արդյունավետ է դառնում շահերի հավասարակշռման արդյունքում։ Այս առումով Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը և Թուրքիայի հետ հարաբերությունների կահարկավորումը անհրաժեշտություն է այն ընկալմամբ, որ Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի հետ մեր հարաբերությունները զարգանում են բնականոն կերպով և պետք է շարունակեն զարգանալ։ Այսօրվա ասուլիսը պատե համարեցի սկսել հենց այս ուղերձով, հասկանալով, որ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը բարձր էմոցիոնալ ֆոն է ստեղծել։ Ու չնայած այս պայմաններում վերը նկարագրված տեսության իրագործումը չի հեշտանում, ռազմավարական առումով կարևոր է ընդգծել խաղաղության օրակարգի անփոփոխելիությունը և մեր կառավարության հավատարմությունը այդ օրակարգին։ Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամին և դրա հաղթահարման ուղիներին գործնականում ամեն շաբաթ անդրադառնում եմ և անդրադարձել եմ կառավարության նիստերում ունեցած ելույթներում։ Ուստի այդ թեմայով այսօր կանդրադառնամ հարցուպատասխանի ընթացքում, կռահելով, որ հարցերի մի զգալի հատվածը նվիրված կլինի այդ խնդրին։ Հարգելի ներկաներ, վիճակագրության կոմիտեն այսօր հրապարակեց 2023 թվականի առաջին եռամսյակի տնտեսական ակտիվության ցուցանիշը և ուրախությամբ եմ արձանագրում, որ Հայաստանը շարունակում է գտնվել բարձր տնտեսական ակտիվության ուղեծրում։ Շարունակում է նոր աշխատատեղերի ստեղծումը, և հունիսին Հայաստանում արձանագրվել է գրանցված աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ 719,224 աշխատատեղ։ Ըստ այդմ, 2018 թվականի մայիսից մինչև օրս Հայաստանում ստեղծվել է շուրջ 171,000 նոր աշխատատեղ։ Շարունակում են աճել աշխատավարձերը։ Այս տարվա հունիսին, օրինակ, նախորդ տարվա հունիսի նկատմամբ միջին ամսական աշխատավարձը աճել է 13.7% կամ 34,469 դրամով։ Աշխատավարձերի բարձրացման գծով էական դեր ունի մանկավարժների և զինվորականների շրջանում ընթացող կամավոր ատեստավորման գործընթացը։ Այսօր Հայաստանում 507,000 դրամ ստացող ուսուցիչ կա, աշխատավարձ ստացող ուսուցիչ կա կամավոր ատեստավորման արդյունքում։ 22 ուսուցիչներ այսօր Հայաստանի Հանրապետությունում ստանում են ավելի քան 400,000 դրամ ամսական աշխատավարձ։ Կամավոր ատեստավորման արդյունքում մենք բանակում ունենք շարքային պայմանագրային զինվորականներ, որոնք ստանում են միջև 599,000 դրամ աշխատավարձ։ Վերը հիշատակված աշխատավարձերը ներառում են հարկերը, բայց ուզում եմ ընդգծել, որ դա նախկինի համեմատ
առավել քան կրկնապատիկի չափով բարձացում է աշխատավարձերի։ 2023 թվականի առաջին եռամսյակում մեզ հաջողվել է պետական բյուջեի հարկային եկամուտները գերակատարել մոտ 50 միլիարդ դրամով։ 2023 թվականի հուլիսի 1-ից բարձրացել են կենսաթոշակները։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ նվազագույն կենսաթոշակը ընդհուպ մոտեցել է նվազագույն պարեգնային զամբյուղին, իսկ անկանխիկ առևտրի դեպքում ետվճարի համակարգի հաշվառումով թոշակառուների փաստացի նվազագույն եկամուտը գերազանցում է նվազագույն պարենային զամբյուղի շեմը։ Սա պատմական ցուցանիշ է, քաջալերող են զարգացումները տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Այս տարվա առաջին կիսամյակում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի շրջանառությունը նախորդ տարվա համեմատ աճել է շուրջ 90%-ով, աշխատողների թիվը շուրջ 40%-ով, ընկերությունների թիվը շուրջ 70%-ով։ Հարգելի ներկաներ, սիրելի ժողովուրդ, կառավարությունը շարունակելու է տնտեսական զարգացման և մրցունակության նպաստելուն ուղված բարեփոխումների իրագործումը, դա համարելով Հայաստանի Հանրապետության պետական շահի սպասարկման կարևոր ուղություններից մեկը։ Այժմ պատրաստ եմ պատասխանել լրատվամիջոցների ներկայացուցիչների հարցերին։ Շնորհակալություն։